Բարձրացրեց երկրի հարցի ծրագրին եթերում։ Այսօր օրը տոնական էր, սեպտեմբերի 1 նոր ուսումնական տարվա մեկնարկ, գիտելիքի օր, բազմաթիվ շնորհավորանքներ եւ հետաքրքիր զուգատիպությամբ հայրենի կառավարությունն այսօր քննության է առել հանրապետության շատ հայտնի գիտական հաստատություններից մեկի, Ալիխանյանի անվան ազգային գիտական լաբորատորիայի կամ ինչպես ավելի շատ հայտնի է ֆիզիկայի ինստիտուտի վերակազմավորման հարցը։ Հարց, որ մտահոգության տեղի է տվել հենց այս գիտական հաստատության ներկայացուցիչներին։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների դոկտոր պրոֆեսորներ Համլետ Մկրտչյանի եւ Արա Սեթրակյանի հետ։ Բարի երեկո։ Այս մասին արդեն Երևանից մամուլում հրապարակումներ կային, մտահոգություններ արդեն իսկ հնչում էին հրապարակավ, բայց մինչև այս վերջին որոշման անդրադառնալը կառավարության վերջին որոշման անդրադառնալը, փորձենք հասկանալ, թե նախընթաց տարիներին ինչ է տեղի ունեցել։ Ես գիտեմ, կար շատ հայտնի եւ ոչ միայն Հայաստանում հայտնի Երևանի ֆիզիկայի ինստիտուտ, հետո ինչ տեղի ունեցավ, ինչու վերաանվանվեց ազգային լաբորատորիա, արդյոք այս անվանումը միայն անվան հետ էր կապված, այս փոփոխությունը, թե նաեւ բովանդակային ինչ-որ փոփոխություններ էր ենթադրում, եւ ինչ փոփոխություն է նաեւ հիմա այս ուղեգծով շարժվենք, նախընթաց տարիներին ինչ է տեղի ունեցել։ Ուրեմն, եթե չգնանք շատ հին անցյալը, ես կսկսեմ ինչ տեղի ունեցավ 2 տարի առաջ։ 2 տարի առաջ, ուրեմն, էկոնոմիկայի նախարարության ինիցիատիվայով եւ գուցե մեր տնօրենի մեզ մոտ Հայաստան եկան բավականին խոշոր գիտականներից կազմած հանձնաժողով, որոնք քննարկեցին մեր ինստիտուտի իրավիճակը և մասնավորապես քննարկումից հետո տվեցին իրենց առաջարկները, թե ինչ հետագա ուղղությամբ պետք է զարգանա ֆիզիկայի ինստիտուտը։ Առաջարկներից ուրեմն մեկը նա էր, որ վերանվանել եւ վերափոխել Երևանի ֆիզիկայի ինստիտուտը որպես Ալիխանյանի անվան ազգային գիտական լաբորատորիա։ Նու սա մենք այս լուրը մենք որոշակի նույնիսկ ուրախությամբ ընդունեցինք, մտածելով շատ հայտնի բրենդ էր փոխվում։ Գուցե, բայց մենք դրա հետևից, այսինքն դրա հետևում տեսնում էինք, որ կլինի մեծ օժանդակություն մեր ինստիտուտի այն ուղղությունները, որով մենք հայտնի էինք աշխարհում, զարգացնել եւ շարունակել արդյունավետ գիտաշխատանքը։ Սակայն միաժամանակ այդ առաջարկի հետ միաժամանակ հանձնաժողովը տվեց նաև մի քանի այլ առաջարկություններ եւ հայտարարություններ, որոնք հետագայում սկսեցին մեզ հետ մտահոգել։ Ուրեմն առաջարկներից եւ հայտարարություններից մեկը նա էր, որ մեր ունեցած փորձարարական բազան, քանի որ շատ հնացել է եւ չունի հեռանկար, ապա պետք է նրանից հրաժարվել։ Սա նշանակում էր փակել մեր էլեկտրոնային առաջացիչը, որը մենք նույնիսկ ցրտի եւ սովյետ տարիներին աչքի լույսի պես պահպանել էինք։ Երկրորդ անհանգստացնող առաջարկը նա էր, որ փաստորեն փոխել մեր ինստիտուտի գիտական ուղղությունը, որը բառացիորեն գրված չէր, բայց միտքը նա էր, որ ինստիտուտը պետք է վերափոխվի ցածր էներգիաների միջուկային հետազոտությունների հիմնական ուղղությունը դառնա դա։ Մյուսը, որ ուրեմն ինստիտուտում պետք է ստեղծվի ռադիոակտիվ նյութերով բժշկական ուրեմն ուսումնասիրությունների եւ բժշկական ռադիոակտիվ մեթոդներով մարդկանց բուժման ուրեմն օջախ, որը իհարկե շատ ողջունելի է, բայց մեր վախը նրանում էր, որ այս երկու կտրուկ որոշումները կարող են հիմնովին թուլացնել կամ խարխալել մեր հիմնարար գիտությունների ուսումնասիրությունը, որ մենք կատարում ենք։ Եվ մենք իհարկե սկսեցինք ինչ-որ քննարկումներ, թե ինչպես անենք այս ինստիտուտի հետագա զարգացումը, ինչ ուղություններով տանենք։ Մեզ մոտ 2010 թվականին, անցյալ տարի, մոտ մեկ տարի առաջ, մենք բազմաթիվ նամակներ
ուղղեցինք մեր նախարարությանը, գիտության կոմիտեի, վարչապետին, նույնիսկ մեր ուրեմն նախարարին, այո, մեր նախարարին նույնիսկ համարձակվեցինք եւ ոնց որ ասեմ վատնել նրա ժամանակը։ Եվ միակ մեր խնդրանքը նա էր, որ որևէ կտրուկ քայլ անելուց առաջ քննարկել գիտական կոլեկտիվի հետ այս քայլերը։ Ես չեմ հասկանում, մենք չենք հասկանում։ Մենք որ այստեղ նստած ենք երկու հոգով, մենք ներկայացնում ենք ոչ թե մեր երկուսին, եւ ոչ թե այն 12-ին, որ որոշ ինչ որ նյութերում նշվում է։ Մենք ներկայացնում ենք կոլեկտիվը մեր։ Շատ լավ, հասկացա։ Հիմա այս ձեր մտահոգության առիթը պատճառը այն է, ինչ ներկայացվեց, թե այն ինչ տեղի էր ունեցել նախընթաց երկու տարիների ընթացքում, թե կառավարության այս որոշումն է, որ հիմա նոր է տեղի ունեցել համեցեք։ Ուրեմն կառավարության այս որոշումը երևի այդ նախընթաց տարիների հետևանքն է։ Պարզապես եւ անունի փոփոխությունը, եւ մի շարք ուրիշ ավելի մանր տիպի հարցեր պայմանավորվում էին հենց նրանով, որ երևի նախատեսվում էր այս վերջաբանը, կարճ ասած, երբ որ մենք պետք է վերաձևակերպեին որպես հիմնադրամ, որը կառավարման լրիվ ուրիշ մեխանիզմ է ենթադրում, որոնք են տարբերությունները։ Ներողություն, մեկ էլի ճշգրտող հարցնամ ու շարունակենք։ Այսինքն կարգավիճակի փոփոխությունն է ձեզ համար ավելի մտահոգիչ, թե այս կարգավիճակի փոփոխությունը ենթադրում է նաև գործունեության առարկայի փոփոխություն։ Առաջինը կարգավիճակին հիմա, հիմա մենք գործունեության փոփոխությունը մենք կարող ենք եւ ընթացքում փող թարսերը համապատասխան ձևով կարգավորեինք։ Վերջիվերջո հնարավոր չէ լրիվ փոխել, պարզապես եթե ինչ-որ նոր ուղղություն առաջանում, խնդրեմ, դա պրոբլեմ չկա, դա նույնիսկ ողջունելի է, բայց պետք է, իրանք չեն կարող ստիպել բոլորին ուրիշ բանով զբաղվել, իհարկե կարիք էլ չկա։ Պարզապես դա մի քիչ ոչ երկրորդական հարց է համատած կարգավիճակի փոփոխության հետ։ Կարգավիճակի փոփոխությունը էակ կառավարման նոր մեխանիզմ է ենթադրում, որում գիտնականները ունեն զրո դեր։ Ինչու՞։ Որովհետև հիմնադրամը մինչ այս դուք ՊՕԱԿ էիք, չէ՞, պետական ոչ առևտրային կազմակերպություններ, հիմա դառնում է հիմնադրամ։ Օրինակ ՊՕԱԿ-ի ՊՕԱԿ-ում ենթադրվում է գույություն գիտխորհրդի գույությունը, որի որոշումները ոչ թե խորհրդակցական արժեք ունեն, այլ պարզապես համարյա վերջնական։ Գիտեք, ցավալի է, որենը միշտ էլ տրադիցիոն չի կարողացել երբեք չշրջանցել, չի կարող շրջանցել գիտխորհրդի որոշումը, որը որտեղ հավաքված են լինում առաջատար գիտնականները եւ որոշումներ են կայացնում։ Հիմնադրամում դա բացառվում է, բացակայում է այդպեսի օրգան։ Այնտեղ համարյա միանձնյա որոշում է այդ խորհուրդը բարձագույն, որ կա հիմնադրամում, հոգաբարձուների խորհուրդը, որոնք ընդհանրապես ասած կարող են վաղը որոշել, որ Երևանի ֆիզիկայի ինստիտուտը զիբիլ արտահանելով զբաղվի, օրինակ։ Գիտեք, ես փոքր ուղղությունը եւ կառավարությունը կարող է իհարկե հեղինակությամբ ներգրավել, բայց օրինական տեսակետից չունի այդպես հնարավորություն։ Լավ, կառավարման համակարգի հետ կապված, այս որոշումները ընդունելու հետ կապված, պարզ է, ինչ էիք ուզում ասել։ Չէ, ես ուղղակի գուցե խախտում եմ ձեր զրույցի վարելու կարգը, բայց ես կուզեի վերջացնել իմ միտքը։ Ուրեմն կապված ձեր տված հարցի հետ։ Մեզ համար անհասկանալի է, թե ինչու 1000 մոտավորապես 1 տարի մենք դիմում ենք բոլոր այդ կառավարական մարմիններին եւ չեն անցկացնում մի հատ նորմալ խորհրդակցություն, որ մենք հասկանանք, թե ինչ է նպատակը, ինչու են վերափոխում եւ ինչ են ուզում անել։ Նույնիսկ կառավարության այդ որոշման հետ, որ դուք ասում եք, նույնիսկ կառավարության այդ որոշումը մենք հանկարծակի իմացել ենք որոշման որոշումից մի օր առաջ, 3։ Ուրեմն որոշում են ինստիտուտի բախտ, որտեղ աշխատում են գիտաշխատողներ, նույնիսկ տեղյակ չփահելով, որ ավելին, երբ որ մենք իմ կոլեգաները ասում են, երբ որ հարցրել են նախարարին կամ ստացել ենք մենք մեր որոշ պատասխան, որ ձեր հարցը դեռ կտնվում է քննարկման վիճակում, մեզ այսպիսի պատասխան են գրում եւ պարզվում է, որ արդեն որոշման նախագիծն է դրված քննարկման։ Հասկանալի է, բայց միայն մտահոգության պատճառը այդ որոշումներ կայացնելու գործընթացի հետ է կապված այս փոփոխությունը կարգավիճակի, միայն սա է ենթադրում եւ վերջ, ուրիշ մտահոգություններ չկան։ Հաշվի առնելով այն հարցը, որ այն պահը, որ ինչքան մենք գիտենք հիմնադրամի հոգաբարձությունների խորհուրդը, կարծեմ ընտրվում է, թե նշանակում է ծմա,
Եվ այնտեղ խնդիրներ կան, թե ով է լինելու այդ հոգաբարձուների խորհրդում, արդեն հայտարարված է ով է լինելու նախագահ, իմանալով թե ինչ մտածելակերպ ունեն այդ մարդիկ, որոնք ինչ ուղղությամբ կտանեն ինստիտուտը, այստեղ ակնհայտ է, որ պարզապես ուժեղ հարված է հասվում Հայաստանի ֆունդամենտալ գիտությանը, հիմնարար գիտությանը, պարզապես կվերանա։ Ինչքան էլ իրանք շեշտեն, ասեն, ուրիշ տեղեր բարերի մակարդակով ասեն, որ ոչ, մենք այդպես նպատակներ չունենք, բայց նախ բանկի աշխատողը ֆիզիկայի ինստիտուտից բան չի հասկանում, որպեսզի այդ ընդդումները որևէ արժեք ունենան։ Երկրորդ, առանց, եթե կոլեկտիվը, ինչպես կարող է այդպես ընդդում անել, երբ որ կոլեկտիվի բոլոր առաջատար գիտնականները դեմ են դրան, ոնց կարելի է ընդդում անել, որ մենք չենք վերացնում ֆունդամենտալ գիտությունը, որ բոլորը մտածում են, որ այնպես դա է տեղի ունենում։ Տեղի ունենում այդ երևույթը։ Լավ, ըստ ցես կառավարությունը ինչ տրամաբանությամբ է առաջարկում, հո կառավարությունը չի մտածում գնամ վնասեմ։ Չէ, իհարկե։ Տեսեք, շատ հետաքրքիր հարց եք տալի։ Կառավարությունը մենք տարբեր կանաններով փորձել ենք մինչև վարչապետ բացատրել, որ դա ինչ վնասակար հետևանքներ կունենա։ Վարչապետին ներկայացված է իրավաբանորեն բավականին հիմնավորված փաստաթուղթ, որում նշված է, թե ինչի հիմնադրամը հակասում է ֆունդամենտալ գիտության զարգացման եւ ընդհանրապես կարգավիճակի հարցում փոփոխություն, ինչ վատ երևույթների կբերի։ Մեզ այսօրվա կառավարությունն այդ որոշումից առաջ, երբ որ տարբեր մարդիկ փորձում էին խառնվել այդ պրոցեսին եւ ինչ որ խոսել վարչապետի հետ, նա ասել է, դե այնտեղ ընդամենը 12 մարդ են մասնակցում այդ պրոցեսին։ Այսինքն դժգոհները։ Դե տեսեք ինչ է հետևում, որպիսի եթե 12 մարդը ճնազդանք առաջատարի շատ աշխատողներ են, քաղաքական ձևով նորմալ ասում են, որ հարց կա, պետքա քննարկվի։ Դա բանի տեղ չի դնում, որպեսի բանի տեղ դրվի, ուրեմն մարդկանց պետք է հանել փողոց, որպեսի հասկանալի լինի, որ այսինքն ուժով հարցելուցի չեմ հասկանում, ինչու՞ նա բանը տեղ։ Հիմա դրա համար տրամաբանությունը մենք այս ձևով հարցը դնելու եւ լուծելու պարզապես չենք հասկանում։ Իսկապես մեր համար անհասկանալի է։ Ինչի կառավարությունը մեր հետ կամ կառավարության ներկայացուցիչները մեր հետ էապես չեն քննարկում հենց այդ հարցը։ Ոչ թե ուրիշ հարցեր, ոչ թե խոստումներ կամ ինչ-որ բաներ տան, բոլորը մենք գիտենք, հենց ինչի չեն քննարկում հենց այդ հարցը, ինչի համար իրենք ուզում են սարքել ֆիզիկայի ինստիտուտը հիմնադրամ։ Մենք էլ բացատրենք, ինչի համար մենք չենք ուզում եւ ինչ վտանգներ է դա պարունակում հիմնադրամ ստեղծելը ֆունդամենտալ գիտության համար։ Մենք կբացատրենք, որ կիրառական գիտության համար, միգուցե դա դրական երևույթ է, բայց ֆունդամենտալ գիտության համար շատ բացասական։ Ես որ հարցնում էի գործունեության առարկայի փոփոխություն, սա ի նկատի ունեի։ Միգուցե ես չգիտեմ, միգուցե կառավարության համար այսօր ֆունդամենտալ գիտության զարգացումը չունի այն նշանակությունը, ինչ կիրառական։ Կարող է այդպես լինել։ Պետք է վերցնի ամեն առաջատար ինստիտուտը Հայաստանի, որը իմ ձեզ մի տվյալ ասեմ, որը պարզապես ճշմարտությանը շատ մոտիկ է, ֆիզիկայի ինստիտուտը տպագրում է միջազգային պարբերականներում Հայաստանի բոլոր գիտությունների բնագավառներով ուղղությամբ տպագրված աշխատանքների 40%-ը բոլոր գիտությունների եւ բոլոր ինստիտուտների, մոտավորապես այդ կարգի տիպը, կարող է 30%։ Մեր արտադրանքը դա է։ Այսինքն հիմա եթե ընդհանրեք ուզում են էքսպերիմենտ անել, փորձել, ուզում են իսկապես կիրառական գիտությանը զարգացնել, խնդրեմ, մենք էլ կարող ենք օգնել։ Դա համար պետք է վերցնեն ամենա առաջատար հիմնարկը եւ դրա վրա էքսպերիմենտ անել։ Միթե չեն կարող ավելի փոքր մի գիտական հիմնարկներ Երևանում շատ կա։ Գիտեք, մենք չենք պատկերացնում, որ գիտական հիմնարկը, որը փաստորեն հիմա ֆիզիկայի, նախկին ֆիզիկայի ինստիտուտը, հիմա կոչվում է Ալիխանյանի անվան ազգային գիտական լաբորատորիա։ Ոնց որ ասում են, շատ շնորհակալ ենք, որ գիտական բառը դեռ պահպանվել է։ Մենք չենք պատկերացնում, հա, ֆիզիկան արդեն հանված է, որըm գիտական լաբորատորիա, բայց մենք հասկանում ենք, որ գիտական բառը ասելով նշանակում է, որ այնտեղ պետք է դեր ունենան գիտնականները։ Եվ այդ լաբորատորիայի այսօրվա գործնեության եւ նրա ապագա զարգացման հերանեկարների։ Բայց պարզվում է ոչ թե գիտնականները դեր ունեն, այլ բոլոր շատ կարեւոր բախտորոշ հարցերը հիմա որոշվում են առանց նույնիսկ գիտնականներին տեղյակ պահելու, չնայած մեր բազմաթիվ խնդրանքներին։ Եվ դրա համար մեր մեջ կա հետևյալ երկու, ոնց որ ասում են, վախը։ Մեկ, առաջին, որ այս վերապոխումով գուցե որոշ մարդիկ կօգտվեն, ինչ որ ունենալով համապատասխան դիրքեր կամ ինչ որ պաշտոններ, չգիտեմ։
որոշ մարդիկ ասելովի նկատի ունեք ձեր գիտական հաստատությունից, թե գուցե եւ ձեր եւ ավելի վերև կանգնած նախարարությունների, չգիտեմ, հոգաբարձուների խորհրդի կազմի նկատի ունեք, գուցե, այո, գուցե, բայց դա ոնց որ ասում են, մեզ այսքան էլ չի հուզում, դրա համար հսկող օրգաններ կան, կհսկեն, բայց մեր մեծ վախը նաեւ որ քանի որ այդ կազմում, խորհրդի կազմում բացառապես չի լինելու գիտական կորիզ, որտեղից գիտեք, որովհետև մեզ այդպես հայտարարել են, պարտադիր չի, եթե պոակում, մենք պահանջեցինք որ գոնե 25% լինի գիտնականներ, դա էլ ասեցին որ ոչ, այսինքն եթե պոակում գիտխորհուրդներ, հիմա հոգաբարձությունների խորհուրդը պարտադիր չի, հա, բարձրաց ռեկավարման օրգանում հոգաբարձությունների եւ ընդհանրապես հիմնադրամի գիտնականները զրո ազդեցություն կունենան, ուրեմն ես շարունակեմ, ուրեմն մի վախը դա է որ ճակատագիրը այսօրվա եւ ապագա որոշվելու է առանց գիտնականների, որից կարող է դուժի հիմնարար գիտությունը, այն ինչ մենք տարիներով աճացրել, փայփայել ենք եւ զարգացրել ենք եւ ցավում ենք դրա համար, եւ Հայաստանի գիտությունը եթե հիմա աշխարհի կենտրոններում հայտնի է, այնտեղ կա մեր եւ մեր ավանդը, մենք չենք ուզում դա կորի, մյուս բանը մտահոգությունը նաեւ որ մի քիչ գուցե շատ լավ բան չեմ ասում, բայց նայելով թե ինչ է կատարվում շրջապատում, մենք վախ ունենք որ այս անվանտակ կարողա մեր շատ բազմաչարչար ժողովրդի մի քանի տասնյակ կամ 100 միլիոն գումար նույնպես փոշիացվի այս անվանտակ, այսինքն ո՞նց, այսինքն ծախսվի, արդյունքում հիմնարար գիտությունը քանդվի եւ մի 10-20 տարի հետո մենք գանք այն բանին որ չկար ֆիզիկայի ինստիտուտ, կա ստեղծեց ինչ որ Ալեխանյանի ազգային լաբորատորիա, որը ոչինչ չի ճունեցավ եւ արդյունքում ծախսվեց տասնյակ միլիոններ։ Այսինքն գտնում եք սա պետության վերաբերմունք է, ինստիտուտ ունենք ընդհանրապես Հայաստանի հիմնարար գիտության հեռանկարների։ Մենք հասկանում ենք որ Հայաստանի պետությունը շատ ծանր վիճակում է, ունի հարյուրավոր հազարավոր խնդիրներ, բայց մենք չենք հասկանում թե ինչ որ մի կոնկրետ հիմնարկի, գիտական ենալ գիտական հիմնարկի հարցերը քննարկելիս եւ լուծելիս ինչի են բացառապես արհամարվում գիտնականները, սա մենք չենք հասկանում։ Գիտեք, ստացվել է այնպես, որ արդեն 300-ական թողարկում մենք անդրադառնում ենք գիտության եւ կրթության խնդիրներին, նախ գիտության ֆինանսավորման հետ կապված այս շարժումը, որ սկսվել է հետո նոր ուսումնական տարի կրթության գիտության նախարարի հետ, այսօր դուք երեքվա զրույցի ժամանակ ես արդեն տեղեկություն ունեի այս մտահոգությունների մասին եւ սպասվող որոշման, կառավարության սպասվող որոշման մասին, հարց ուղղեցի նաեւ կրթության գիտության նախարարին, պատասխանը այսպեսին էր, որ որևէ մտահոգվելու խնդիր չկա, որևէ առիթ չկա, քանի որ նախ ՊՕԱԿ-ը ավելի շատ է կախվածությունը, իսկ հիմնադրամը ավելի մեծ ազատություններ ունի, կախվածություն թե՞ պետության, նույն պետությունից, ՊՕԱԿ-ի, ՊՕԱԿ-ում կան գիտաշխատողներ, կա ադմինիստրացիա, չէ՞, ընդհանրի, իհարկե ՊՕԱԿ-ում կախվածությունը ադմինիստրացիայի պետությունից ավելի շատ է, հիմնադրամում իրանք լրիվ ազատություն ունեն եւ խնդրեմ ես դրանում է, դա այդ ազատությունը չի վերաբերում գիտնականներին, ուրեմն պետք է հասկանալ մի պարզ բան, որը ըստ երևույթին կառավարությունում լավ չեն հասկանում, տարբեր սխեմաներ են արտասահմանյան փորձումներ արել, որոնք առանց հասկանալու թե որ դեպքում ինչը պետք է կերարել, ֆունդամենտալ գիտությունը միշտ ֆինանսավորում է պետության կողմից եւ միայն պետության կողմից, այսինքն էլի ֆինանսավորման խնդիրը միգուցե դա է որ պետությունը չի կարող հիմնարար, եթե չի կարող, ուրեմն պետք է, ուրեմն հիմա մենք հասկանանք այս ձևի, որ պետությունը հայտարարում է որ ֆինանս ֆունդամենտալ գիտություն պետք չի, ով զբաղվում է ֆունդամենտալ գիտությամբ գնում է, գնանք, մենք այս տարիներին իսկապես պահել ենք, կարող ենք բավականին հպարտությամբ ասել, Համլետը նշեց որ մեծ խնդիրներ եղել են եւ կան էքսպերիմենտալ ֆիզիկայի բնագավառում, բայց որտեղ այնտեղ ծախսերը շատ ավելի շատ են, բայց տեսական ֆիզիկայի բնագավառում մի մանր աշխատավարձ է, մենք մեր գլուխը կարճ ասած պահում ենք տարբեր տեսակի գրանտերով արտասահման գնալ, գալու բավականին հաջողությամբ, ես հպարտությամբ կարող եմ ասել որ այնուամենայնիվ սովետական միությունից հետո տեսական բաժնի աշխատանքների քանակը համեմատած այն ինչ որ տպագրվում է մինչև դա պարզապես ավելացել է, էֆեկտիվությունը բարձրացել է, այդ աշխատանքների հղելության աստիճան, այսինքն իրանց ճանաչվածության աստիճանը միջազգային արենայում բարձրացել է, ես չեմ ուզում ասեմ այդ ընդհանրապես ասած այդ մարդիկ որ գնում են տարբեր երկրներում շատ լավ ձևով ներկայացում են Հայաստանի պատիվն է դա ներկայացում են թե ինչ դիտություն կա, խնդրեմ եթե բոլորը պետք չի
այդ կոպեկները, որ տվել են դրա դիմաց, պետք չէ պարս եւ ազնիվ հայտարարի, որ մեզ պետք չի այս։ Չի, այդ դեպքում էլ մենք իսկապես վերկենանք գնանք, ոնց որ մենք, ես ասում եմ, մենք իսկապես աշխատել ենք երիտասարդներին պահել, հիմա մենք արդեն սկսում ենք չպահել, արդեն համարյա դառնում էլ անհնար, որտեղ ոնց որ խրճի վրա մեղք ես վերցնում, պահես, պահես, մինչև երբ, պետք է ինչ-որ մի պահ գա, որ արդեն սկսվի բան լինի, այդ հնարավորությունը չի լինի։ Դրա համար թող մեզ հայտարարեն, որ դուք պետք չեք, մեզ պետք ասենք, չգիտեմ, այնտեղ բոքսը կամ կամայական ուրիշ արժեքավոր բնագավառ, որը որ էլի Հայաստանի պետք, մենք վերջացնենք։ Բայց երբ որ մեզ ուզում են դրա այդ անունի տակ ուրիշ բան համսրամցնել, այդ դա ուրիշ երևույթ է։ Ես պարզապես կարծում եմ, որ որոշում կայացողները իրանք այնքան էլ չեն հասկանում ֆունդամենտալ եւ կիրառական գիտությունների տարբերությունը։ Չեն հասկանում, որ իսկապես լավ բան է կիրառական գիտության համար ստեղծել հիմնադրամ։ Եվ կիրառական գիտությունը այդ ձևի հնարավոր է զարգացնել։ Պարզապես չկա տեղ, որտեղ շատ հազվագյուտ աշխարհում կարող է գտնել, որ երկուսը միատեղվում են ինչ-որ տեղում։ Սովորաբար դա ինչ-որ ձևով համասաններում է, ինչ-որ ձևով մի քիչ տեղինն է։ Գիտահետազոտական հիմնարկներում այդպիսի բան համարյա չկա։ Կամ կիրառական է, կամ հիմնարար։ Կամ կիրառական, կիրառականը սովորաբար կտվում է մեծ կամպանիաների հովանավորության տակ, անուններով կարող ենք ասել Bell Lab-ը, չգիտեմ, Siemens-ը։ Հասկանալի։ Իսկ ֆունդամենտալը միայն նստած է պետական կամ գրանտային համակարգի կամ պարզապես ֆինանսավորման վրա։ Ամերիկայում գտնվող բոլոր խոշոր գիտահետազոտական կենտրոնը նստած պետական ֆինանսավորման վրա է նստած հիմնականում։ Համասաններն ուրիշ են, նա ոնց որ մեր համասան իրանք ուրիշ տեղից եկամուտ ստանալու աղբյուր ունեն, նրանց ազատությունը դրա համար պետք է։ Իսկ եթե դու նստած ես պիտի նստես պետական ֆինանսավորման, ի՞նչ ազատության մասին խոսքը։ Ի դեպ, կիրառական գիտությունը չի կարող զարգանա, եթե չլինի հիմնարար գիտությունների զարգացում։ Այո, լրիվ համաձայն եմ, դա էլ պատրանք է, որ դուք ասեցիք միգուցե հիմնարարը պետք չի մենակ կիրառականը զարգացնեն։ Խոշոր սխալ է։ Ես ոչ թե երկարաժամկետ հերանկարի, այլ այս ժամանակից կազմի շատ դժվար է։ Հավատացեք, շատ դժվար է ստեղծել դպրոց, շատ դժվար է պատրաստել բարձր մակարդակի կադր, որը հետո ինքը հիմք ունի ստեղծել իր հետնորդներին։ Հասկանալի։ Շատ հեշտ է վերացնելը։ Այդ ազդումը մենք մեր մարդիկ դասավանդում են համալսարանում, մենք գիտահետազոտական հիմնարկ ենք, բայց ասպիրանտներ ենք պատրաստում, բոլորը կադրեր են։ Ես չգիտեմ, կարող է դուք շուտով ավարտեք զրույցը, դրա համար ես ուզում եմ հասցնել մի նախադասություն գոնե ասել։ Ուրեմն մեր խնդրանքը ոչ թե բողոք է, այլ խնդրանք է։ Մենք ուզում ենք, որ ինստիտուտի մեր գիտական լաբորատորիայի հետ կապված ներկայիս եւ ապագա փոփոխությունների հարցը քննարկվի գիտական կոլեկտիվի հետ։ Մեր բոլորի նպատակը, ես կարծում եմ, թե կառավարության, թե գիտության նախարարության, թե մեր, նաեւ որ պահպանենք, զարգացնենք մեր գիտական օջախը։ Մենք այստեղ բողոքավորներ կամ ինչ-որ ցուցարարներ չենք։ Մեր խնդրանքը մեր գիտական կոլեկտիվի անունից ցա է։ Լավ, եկեք քննարկենք եւ որ գտնենք համատեղ ջանքերով օպտիմալ քայլերը, որը պետք է անենք։ Ես չգիտեմ ինչքանով է իրականանալի, եթե կառավարությունը լսում են ծեր այս խնդրանքը եւ երկու արդեն կառավարությունը պահաստանում է ընդունել է։ Կառավարությունը միգուցե պրեզիդենտի կարոսվածքից ուշադրություն դարձնեմ, որ հարցի լրջության վրա։ Միշտ կարելի է ուղումներ անել։ Որոշ տրիխներով ու միշտ կարելի է ուղումներ անել եւ միշտ կարելի է հանդիպել մեզ հետ եւ վերջապես մեկ երկու մարդու կարծիքը հակադրել մի համ ես հույսով ունեմ բոլորը բայց մեծ մասի կարծիքը ես շատ ուրախ կլինեի որ այսօր իմ փոխարեն մեր տնորենը գար էստեղ եւ հայտներ կոլեկտիվի անհանգստությունը եւ բացատրեր ինչն է լավ ինչն է վատ մենք չենք ուզում որևէ մեկին ինչ որ ախարակել կամ վնասել մենք ուզում ենք, որ համատեղ ջանքերով գտնենք ճիշտ լուծում ինստիտուտի հետագա զարգացման։ Ավարտենք, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, շնորհակալ եմ զրույցի համար։ Այսքան է երկրի հարցի ծրագիրներ եթերում, ես զրուցում էի ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների դոկտոր պրոֆեսորներ Արա Սեթրակյանի եւ Համլետ Մկրտչյանի հետ։ Լավ մնացեք։